Հայաստանի Հանրապետության ջրային ռեսուրսները ոչ արդյունավետ են կառավարում, եւ դրա մասին բազմաթիվ անգամներ ելույթիս տեսքով եւ նաեւ հանձնաժողովի նիստերի ժամանակ բազմաթիվ անգամներ ասել եմ, որ մեր ջրերը հոսում եւ գնում են հարևան եւ ոչ բարեկամ երկրների տարածքներ։ Եվ մենք այսօր խնդիր ունենք այդ ջրային ռեսուրսները կառավարման։ Ջրամբարաշինության ծրագիրը ձախողվել է։ Ջրային ակունքները շատ դեպքերում նաեւ գտնվում են Տշնամական պետության վերահսկողության ներքո, իսկ այն ջրային ռեսուրսները, որ մեր կոնտրոլի տակ են, դրանք անխոչնդոտ, այսպես ասած, գնում են եւ այլ պետությունների ուրեմն գյուղատնտեսություն են զարգացնում, այնինչ մենք ունենք հսկայական անմշակ հողեր, որոնք որ ոռոգելի կարող ենք դարձնել։ Այս ուղղությամբ աշխատանք չի անում։ Եվ վերջին որոշումը, որ արդեն ժամով պետք է ջրամատակարարում իրականացվի հատկապես ամառային շրջաններում մայիսից մինչև սեպտեմբեր։ Դա ինչով է պայմանավորված։ Սա պայմանավորված է անմխիթար վիճակի։ Այդ գիտենք, որ ջրի կորուստները, ահռելի կորուստներ են, տարբեր տոկոսների մասին են խոսում, 60-70% ջրի կորստի մասին, որը որ էլի որը մի քայլ չի ձեռնարկվում, որպեսզի կրճատվի այդ կորուստների քանակը, խոսում է ոչ արդյունավետ կառավարման մասին, խոսում է նրա մասին, որ այս ուղղությամբ որևէ առարկայական քայլեր չի ձեռնարկվել, եւ հիմա որ ասում են մի քանի ժամ, ես բերեմ իմ օրինակը, ես Տավուշից եմ, մասնավորաբար Իջևան քաղաքից եմ, եւ մեր թաղամասում արդեն տևական ժամանակը մի քանի տարի է, ինչ մենք օրվա ընթացքում ընդամենը ժամ ու կես ջուր ստանալու հնարավորություն ունենք։ Եվ ես խորը կասկածներ ունեմ, որ անգամ այդ հնարավորությունը մենք կարող ենք ունենալ այս տարի, որովհետեւ տարին տարվա վրա այս ամեն ինչը շատ ավելի վատթարանում է։